Պետք է ուսումնասիրվեն պատճառները, հասկանանք, եթե կա սուբյեկտիվ պատճառ, եթե դա համեր համակարգից էր այդ պատճառները, ուրեմն պետք է թերություններ ուրեմն կա, այդ թերությունները վերացնել։ Ես ուզում եմ ասեմ, որ ժողովուրդ ջան, ընդհանուր պանիկայի խնդիր չկա։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում 2015 թվականին բլեքաութ է եղել, ամբողջ երկիրը հոսանքազրկվել է, 2003 թվականին Իրանի պես մեծ երկիրը ամբողջությամբ հոսանքազրկվել է, Ղրղստանը, Վրաստանը, Ռուսաստանը բոլորի հետ եղել է, մենք Փառք Աստծո, հաճախականության նման տատանման դեպքում չենք ունեցել ամբողջական հոսանքազրկում։ Ամենավատագույն վիճակում ունեցել ենք 40%-ից ավել մատակարարում հանրապետությունում։ Իհարկե ուսումնասիրվեն, եթե հնարավոր է որևէ էլեկտրական սարքավորումներով նվազեցնել այդ հավանականությունը, եւ եթե աշխատանքային խումբը, փորձագետները կտան նման եզրակացություն, այդ միջոցառումները ամեն նա արագ կերպով կիրականացվեն, բայց նաև կան բնական պրոցեսներ կապված միանգամից շոկի հետ։ Նայեք, ջերմա էլեկտրակայանները շատ շոկի ժամանակ սկսում են ցածր արտադրողականություն, որտեղ հովացման համակարգը լավ չի կատարում։ Ես չեմ ասում մեր երկրում գործող ջերմա, ընդհանրապես այս օրերին շոկը շատ է, նաև Իրանում։ Միգուցե շոկի պատճառով որոշակի խնդիրներ իրենց կայաններում առաջացել եկել ամեն մոտ, միգուցե մեր մոտ ա եղել, միգուցե շոկի պատճառով չի եղել, բազմաթիվ կարող են այդ պատճառնել, պետք է պատճառը հայտնաբերվի, հասկանանք այդ պատճառը օբյեկտիվ հիմքեր ա ունեցել, թե ինչ որ սուբյեկտիվիզմ ա պարունակել իրա մեջ, ու անպայման կկատարվեն միջոցառումներ, որպեսզի նվազեցվեն նմանատիպ հնարավորությունները։ Միշտ էլ լինում են վթարնել, միշտ էլ հնարավոր ա մենք կարգավորումներ տալիս ենք, վերջին ժամանակները եւս եղել են, որևէ մարդ իր տանը չի զգացել, որևէ մեկը չի զգացել, որովհետեւ հնարավոր է եղել կառավարել, կարգավորել։ Այս անգամ մի փոքր ավելի մեծ է տատանողականությունը եղել, միանգամից երկու մեծ կայան է անջատվել, դրա համար չենք կարողացել խուսափել տատանումներից։ Մենք վերացական էներգոհամակարգի հետ սինխրոն միացած չենք, ասինխրոն ռեժիմով ենք աշխատում, այսինքն անջատում ենք մեր մի մասը, միացնում ենք իրանց, որպեսզի հնարավոր լինի էլեկտրամատակամ, նույնի երբ որ իրանց մոտ ալինում, իրենք են մեր հետ այդպես աշխատում։ Դրա համար եթե օրինակ սինխրոն աշխատենք, մի գուցե իրենք ունենային ավելցուկ, այդ պայն կարողանենք քաշել ավելի արագ վերականգնող հական պրոցեսը լիներ, բայց դա ինչպես ունի իր առավելությունները սինխրոն աշխատանքը, ունի նաև թերությունները։ Մենք Իրանի հետ աշխատում ենք սինխրոն, որովհետև դա մեր համար անհրաժեշտություն է, ընդհանրապես հաճախականություն պահելու համար։ Համակարգը շատ փոքր է, առանձին վերցրած կայանները բավականին մեծ են համակարգի համար, համակարգը փոքր է, նկատում սպառումն է փոքր, որովհետև երկու անգամից ավել մեր սպառումը ընկել է սովետական միության տարիներից ի վեր, դրա համար որպեսզի կարողանանք հաճախականություն նորմալ ապահովել, կայանների նորմալ կենսագործունեություն ապահովել, պարտավոր ենք ավելի մեծ համակարգին կպած լինել, ոնց որ սովետական միության ժամանակ կպած ընկերը սովետական միության էներգոհամակարգին։ Հիմա հնարավորությունը միայն իրանական կողմն է, իրանական կողմին սինխրոն կապով կպած ենք։